նույնիսկ ամենաբռնապետական իշխանությունը չի կարող Ղարաբաղի հարցը լուծել առանց ժողովրդի կարծիքը հաշվի առնելու։ Ինչպիսի ղեկավար է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանի կարծիքով, եթե իր կարծիքով բռնապետն անգամ չէր կարող ժողովրդից գաղտնի Ղարաբաղի հարց լուծել։ Իսկ ինքը վաղը գնալու է Իլհամ Ալիևի հետ հանդիպման ու հայտնի չէ, թե ինչ օրակարգով։ Հայտարարում էր, որ Ղարաբաղի հարցում, եթե լուծում լինի, կդնեմ հանրաքվե։ Այդ իշխանությունները այսօր պարտիզանի նման, լավ, Զոյա Կոսմոդեմյանսկայի նման լուր են։ Պարտիզանի նման լուր է կառավարությունը, ոչ լրագրողները, ոչ պատգամավորները չեն կարողանում ճշտել, թե ինչ օրակարգով է Նիկոլ Փաշինյանը Իլհամ Ալիևի հետ հանդիպումների գնում Հայաստանի ու Արցախի ճակատագիրը որոշելու։ Ասում են, դե հանդիպենք, կպայմանավորվենք, հետո կտեղեկացնենք։ Մի բան է լավություն ասում, լավ, որ դե լայախ կանանք, ձեզ մի բան կասենք, դրանից կիմանանք, ավել մի թփրտացեք։ Եվ սա այն իշխանություն էր, որ խոսում էր հպարտ ժողովրդի մասին։ Բռնապետերին քննադատող ժողովրդի անունից հայտարարություններ անել սիրող Նիկոլ Փաշինյանը հիմա կոչ է անում հպարտ քաղաքացիներին բավարարվել հանդիպումներից հետո հրապարակվող տեքստերով։ Այդպես կառավարությունից պատասխանել են, երբ Ալիևի օգնականը հայտարարել էր, թե օգոստոսի 31-ին Ալիևն ու Փաշինյանը Բրյուսելում խաղաղության համաձայնագրի մեկնարկը կնախապատրաստեն։ Վտանգավոր հայտարարություն է, ասում է Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը։ Խաղաղության պայմանագիր պետք է ստորագրվեր, երբ համաձայնվեցվեին Արցախյան հակամարտության կարգավորման հիմնարար սկզբունքները, եւ պետք է ստորագրեին 3 կողմերը՝ Արցախ, Ադրբեջան, Հայաստան։ Հիմա որևէ համաձայնություն Արցախի շուրջ չկա, ինչի շուրջ է լինելու այդ խաղաղության համաձայնագիրը։ Հայաստան-Ադրբեջան հակամարտությունը ծագել է Ադրբեջան-Արցախ հակամարտությունից, հիշեցնում է պատգամավորը։ Արցախյան հակամարտությունը լուծված չէ, որքան էլ հակառակը պնդի Բաքուն։ Չի կարող լինել Հայաստանի շահ եւ Արցախի շահ։ Հայաստանի եւ Արցախի շահ դրանք մեկտեղված են։ Զիջելով Արցախը դու զիջում ես Հայաստանը, եւ Ադրբեջանը դրա մասին չի էլ թաքցնում։ Արևմտյան Զանգեզուր է խոսում, Երևան է խոսում, Գյոքչա է խոսում, Բասարգեչար է խոսում։ Արցախը ոչ կարգավիճակ ունի, ոչ էլ ամբողջական է նախկին լղիմ տարածքը։ Նման պայմաններում Ադրբեջանի պատկերացրած խաղաղության համաձայնագիրը Արցախի ու Հայաստանի պարտությունն է, ինչպես Վերսալի խաղաղության պայմանագիրը Գերմանիայի եւ Սևրի պայմանագիրը Թուրքիայի համար, նկատում է պատգամավորը։ Ինչ որ մի օր կզարթնենք, պատուանը կբացենք եւ պատուանից մուղամի երաշխիքություն կգա։ Հիմա հատուկենտ որ լսում եք, դա կլինի տոտալ եւ Հայաստանի երագույնի փոխարեն ադրբեջանական երագույնը կլինի։ Խաչատրյանը վստահ է, ինչպես ասել է Բաքուն, այդպես է լինելու է։ Բրյուսելում Փաշինյանն ու Ալիևը կպայմանավորվեն խաղաղության համաձայնագիր նախապատրաստող խումբ ձևավորել, բայց պատգամավորի կարծիքով դա անշրջելիության կետը չէ։ Թերեզա Կատաևչյան, Նորայ Շարբաթյան, Անի Ղանդելյան, Հայլուշ։